Տոնական օրերն հայոց հինավուրց աշխարում։ Ժողովուրդը նշում է իր արժանավոր ձավակներից մեկի, ականավոր գրող և դրամատուրգ Դերենիկ Դեմիրչյանի ծննդյան հարյուրամյակը։ Մեր մեծ միության տարբեր ծայրերից և արտասահմանից Երևան են ժամանում գրողներ ու գրականագետներ մասնակցելու դեմիրչյանական հանդիսություններին։ Հայաստանի գրողների տանը տեղի ունեցած գիտաժողովում քննարկվեցին սովետական պատմավեպի այժմիականության, հայրենասիրության ու ինտերնացիոնալ դասերակության պրոբլեմները, որ նվիրված էր Դերենիկ Դեմիրչյանի հարյուրամյակին։ Գիտաժողովում լսվեցին սովետական պատմավեպի տարբեր պրոբլեմներին նվիրված զեկուցումներ։ Ելույթ ունեցողները նշեցին պատմավեպի կարևորությունը ժամանակակից գրական պրոցեսի զարգացման գործում։ Նրանք բարձր գնահատեցին Դեմիրչյանի ավանդը, վարդանանք վեպը համարելով հայ պատմագրության գագաթը։ Հարատոնի մասնակիցները այցելեցին Հայաստանի տեսարժան վայրերը, եղանեջմիածնում ու զվարթնոցում, մոտիկից ծանոթացան պատմական հուշարձաններին։ Դրանք ժողովրդի ստեղծագործ մտքի քարակոպ վկաներն են, որոնք եղել ու մնում են գրողների ու արվեստագետների ոգևորության աղբյուրներից մեկը։ Իր կենքի վերջին տասնամյակները, որոնք եղան առավել բեղմնավոր, մեծ գրողը ապրեց այս տանը, այստեղ ամեն ինչ հիշեցնում է խոհուն գրողին։ Դեմիրչյանը ակտիվ, նպատակասլաց հայացքով էր նայում իր շրջապատին ու իրականությանը, և իր վարպետ գրչով արձագանքում էր ամեն մի երևույթի։ Ինքն իր մասին ասել է. «Ես եւս եղա հողի մեջ նետած այն հացահատիկը, որը մեռնում է, որպեսզի գահացը կենդանի»։ Իրոք կենդանի հատիկ էր նրա ամեն մի գործը, Ավետիք Իսահակյանը գրել է։ Դեմիրչյանը հոգեբանական անալիզի վարպետ է, ունի դիտող սուր աչք, թափանցող միտք, օժտված է հումորով։ Նա իր գեղեցկությունն է բերում մեր գրականություն։ Դեմիրչյանի ստեղծագործությունը վիթխարի մի շարժում է անհանգիստ ոգու հաղթանակ, մեծ մտքի և զորեղ տարերքի հաղթանակ։ Ավելորդը պատմվածքից մինչև քաչ նազար ու վարդանանք ընկած երկար ճանապարհը, ասես ոսկուց ձուլված մի կամուրջ լինի մեր բազմադարյան անմահ գրականության պատմության անդաստանում։ Այսօր մեծ գրողի ծննդյան հարյուրամյակի շեմին երախտապարտ սերունդը իր հարգանքն է մատուցում Դերենիկ Դեմիրչյանին։ Ժողովուրդը սրբորեն է պահում իր արժանավոր զավակի հիշատակը։
Դեմիրճյանի հուշարձանի հանդիսավոր հիմնադրումը կայացավ Երևանի գեղեցիկ անկյուններից մեկում, Օղակաձև բուրակում։ Այստեղ տեղադրվելու է Դերենիկ Դեմիրճյանի հուշարձանը։ Արարողությանը ներկա են հանրապետության աշխատավորական ներկայացուցիչները, գրողներ, արվեստագետներ, կուսակցական ու սովետական աշխատողներ։ Այսօր նրանք հավաքվել են իրենց սերն ու երախտագիտությունը արտահայտելու Դերենիկ Դեմիրճյանի նկատմամբ, որը վարդանանքի պես մոնումենտալ պատմավեպ և Քաչ Նազարի նման մեծատաղանդ ստեղծագործություն է պարգևել սերունդներին։ Քաչ Նազարը ժողովրդի իմաստության, խորաթափանցության, մտքի սրության, ուժի և վեհության արտահայտությունն է։ Այսօր Երևանում բացվում է Քաչ Նազար սրճարանը։ Դա զվարճալի է և խորհրդանշական։ Դեմիրճյանական տոնահանդեսի մասնակիցները այցելեցին Գառնի և Գեղարդ։ Մեր ժողովրդի պատմական հուշարձանները վաղուց են գրավել քաղաքակիրթ աշխարհի ուշադրությունը, դարձել մեր ինքնության վկայականը։ Հանդիսավոր նիստը Երևանի օպերային թատրոնում, նիստը բաց է անում Հովելյանական հանձնաժողովի նախագահ, Հանրապետության մինիստրների սովետի նախագահ Ֆադեյ Սարգսյանը։ Հանդիսավոր ժողովում զեկուցողը և ելույթ ունեցողները բարձր գնահատեցին մեծ գրողի վաստակը սովետական գրականության զարգացման գործում։ Դերենիկ Դեմիրճյանի հարյուրամյա փառատոնը ժողովուրդների բարեկամության, սովետական բազմաս գրականությունների մերձեցման վառ երևույթներից մեկն է։ Դեմիրճյանի իմաստուն խոսքը միշտ կլինի իր հարազատ ժողովրդի հետ։ Սերմի նման եղեք, որ մահ ընդունեց և ծաղիկ դարձավ։